Կերամա Մարացին, մնալով հավատարիմ ավանդույթներին, շարունակում է շրջագայել աշխարհով։ Այս անգամ մեր հանգրվանը 7 թմբի վրա գտնվող Ռոմն է, ռոմեական հավաքածու։ Դիզայներների խումբը ստեղծել է իսկական գեղագիտական հաճույք պատճառող հավաքածու։ Համեցեք տեսնել և կատարել ժամանակի թելադրած ընտրություն։ Կերամա Մարացի, այս տարի բոլոր ճանապարհները տանում են Ռոմ։ Բարի եղեք, մեզ եսքան սպասացնելուց հետո պատվերը կատարել։ Արա հենա մոտիկացի, գնա ախպեր, գնա ասելիքը տաս։ Այն կլասիկ քյարտուն չէ երկար մազերով, այն մեկ այն չոր քյարտուն։ Դենում ես, այդի քեզ ա ուզում։ Ես ընկեր ունեմ, այնպես որ անիմար ժամանակ մի կորցրեք։ Բա ոնց կալենք մի հատ ընկերոջը տենանք։ Հիմա ձեր հայաթում են։ Չգիտեմ, խնդրում եմ էլի մենակ ռիվ չանեք։ Կարո։ Ապե դու կուրս ես վաբշե կո կավեից։ Հայնչ է լեվուր։ Դու կուրս ես, որ այսօր ընդեղ երկու կին են գնացել վիճաբանություն ասկսել։ Մենք ենք խոսացել, որ կավետ պագել չտան։ Հայ, գիտեմ, գոհ եմ։ Ոնց, գոհ ես ու վերջ։ Դե բեր ինչ կրեմ ասեմ։ Ես վիզիտ կեմ վեկալ, կզանգես, կասեն ինչ կանես։ Ոնց է պինեք։ Ապես իշկա ժամանակը զանգում են, չեմ կարում ծերեմ։ Կգնաս կտենաս ուզածները ինչա։ Չի լիվեպշի, ոչ մի կսի չգնենք։ Ախպեր, ասում եմ, զանգում դավադիտ են անում, արա թթվում են ականջից։ Ու ինձ հաճելի չի ախպեր, ամեն անգամ մտածեմ ինչ հորինեմ, որ չգնամ։ Այդ կարգի։ Ապեր, արի ես կես տանեմ Իրանձյան, մի հատ նստի հետները բացատրվի ախպեր, որ էլ իմ ներվերը չուտեն։ Ու արա, ամենավատը գիտես որնա։ Որ իրանք գարնան ժանրում են գտնվում։ Ոնց գարնան ժանրում։ Բողբոջած գարնան ժանրում։ Կարմեն ջան, ես քեզ խոսք եմ չէ տվել, որ քեզ պետք է ամուսնացնեմ, ես որ դու ընդհանրապես վաբշե մի էլ անհանգստացի։ Հա բայց շատ է ձգձգվում, համբարձում։ Ո՞յ։ Այո, չէտոս ես միանգամից չի լինում ախր ամուսնանալի, այսօր հեշտ բան չէ։ Հիմա ինչ։ Վարոսի ցույցներս կտրում ենք։ Դու հա բայց ինչ ենի թաթալաբաս գադա, նրա դու վաբշե գործ չունես։ Իսկ ծյոմը, գիտես ինչ տղա է, մաքուր, ազնիվ, գիտյոմը գիտես ինչ սիրտ ունի, ինք են կամ բարի է, որ կեզ կյանքում չի էլ մերժի, նենց որ գնացինք։ Ծյոմճան, ազատ ենց կարան կակ։ Հա։ Ոպա։ Բարև ձեզ։ Բարև Ծյոմճան։ Բարև ձեզ։ Կարմեն ջան, նստի, ցավոտ տանեմ, նստի։ Ծյոմ ջան, ուրեմն, ծանոթացեք, ապեր, Կարմեն նա, Ազապ աղջիկա։ Ինքն էլ ծյոմն է, Ազապ տղա է։ Ինչ որ գործ կա իմ հետ ըմբո։ Չէ, ապեր ջան, ուղղակի ասեմ, գանք տենանք, ոնց ես, ոչ չես։ Լավ եմ, ապեր։ Մենք էլ ենք լավ։ Ապեր, դու մի ֆիքսվի, ցավոտ տանեմ, դու քո գործ արա, ես հեսա մի րոպեով դուրս գամ գամ։ Մտու գրտեք ձեզ։ Ահ, վերջապես, եկեք տղեք ջան, եկեք, ես ինչքան սպասացնել տվիք։ Մենք ճիշտ ասած, այդ կաֆեի իրական… Ինչ կխմեք։ Զգացված ենք, ոչ մի բան, մերսի։ Ոնց թե ոչ մի բան, վիսկի, լիկյոր։ Վիսկի։ Շատ լավ, դե ուրեմն վիսկի կխմենք։
Դու բոլորին ես տենց խափում, թե մենակ սիրուն ճոճաներին։ Հե, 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 Դե մենք էլ հումորին ընդ մեծ զգացում ունեինք ու կատակը հասկացանք։ Հա, ասեմ, որ լավ էլ կատակ էր։ Շեչնուն եկել եմ։ Դու էլ ես ես տղաների նման լավ երգում։ Չէ, ինքը բաբշե երկելուս չկա։ Իսկ պարելուց։ Պարելուց է չկամ։ Բայց ինձ ճկուն ես երևում։ Շատ ճկուն եմ։ Գիտեք ինչ մագլցել է մագլցում ժայռերը։ Մագլցում։ Մագլցելը լավ է։ Կներեք, ես դուրս կամ, հա։ Պրոբլեմ չկա։ Հմբո ուր գնացիր։ Ապե տեսակամ, զանգին կանչին արագի մեջ։ Բայց աղջկան ինչի բերեցիր ստեղ։ Հեսա գալիս եմ, ապե, ինքը քեզ չի խանգարի, դու հանգիստ գործը տարը։ Դու կարայր տենց հանգիստ գործանեիր։ Շուտ արա արի։ Հեսա եկա, ծյում ճան, վայ։ Հանգարում։ Չէ, չէ, հանգիստ եղեք։ Կարող եմ ձեզ ինչ-որ բանով օգնել։ Չէ։ Իսկ դուք ինչ գործ եք անում, եթե գաղտնիք չի։ Փորձում եմ կապ հաստատեմ դրսի հետ, ըստ ենք հնարավոր կլինի ապրանքը արտահանել։ Հա, իսկ ինչ ապրանքը։ Երշիկ։ Պապաս Ռուսաստանում է, ուզում ես ասեմ, եթե կարանա ինչ-որ բանով օգնի։ Պապատ ինչ գործ է անում։ Տաքսի է քշում։ Գիտեք, չէ՞, մենք սպասում ենք, որ դուք էլի երգեք մեր համար։ Ես առանց երաժշտության չեմ երգում։ Այդտեղ մեքենայից վեկալ են գանք։ Արա, ճիշտ է, աշնի մեջ է, չէ՞։ Էսը մտնային գանք։ Շուտ կգա։ Ես հիմա քեզ կասեմ, թե օբյեկտը ոնց աշխատացնես, որ հաճախորդներին չփախցնես։ Գաղտնիքներ կա։ Թռանք ապե։ Աղբեր, բայց կարող եմ մխոյին պահացել ատանք։ Արա մենք բխոյին ինչի նոր ենք պահածերյա տվել, ինձի սպանել էլ սրաստուն չեմ մտնի։ Սմա տաքս ենք ճարում ու պոգվենք։ Արախպր բես լավ կլեր մխոյին էլ հանեինք ընդուս։ Թող պատժվի, որ խելքը գլուխը ավակի։ Ող, վայ մարդ չես պատկերաստի ոնց եմ սիրում էր ժամերը։ Ես մի բաժակ կոֆ են, չէ, աշխարում ոչ մի բան հետ չեմ փոխի։ Ու գիտես ինչի, որտև ես ես կոֆ են մենակ չեմ խվում, այլ քո հետ վայելում եմ, է։ Ու կեզ անկեղծ ասեմ, քո արև, քո հետ անցկացրածս ամեն մի վարկյանն եմ ես վայելում, բա։ Վրամ, դու տենց էլ չիմացար, ով էր են զուգակուրպան գրպանիտ մեջ դրել։ Չէ, Մարկ, ինչքան ընկեր ունեմ, սաղ ատկած եկան։ Լավ չի, լավ չի։ Դե արդեն հասկանում եմ, էլ արդեն խոսք ուր ես ուզում տանես, էլ մի սկսի անվստահություն շնչել, իր։ Բա չի մանա ով էր, տենց էլ մութ մնա, հա։ Մութ չի մնա, իր։ Ես ինչքան տարի հետս ապրում ես, զգացել ես, որ մի բան մեր մոտ մութ մնա,
Սա բացահայտվում է։ Ընդհակառակը, այ ասա թե ինչ ես անհանգիստ։ Այն Զորիկի աղջկա հարսանիքն է մոտենում։ Ինչ կարելի է տանել, դրա մասին խոսանք։ Մատանի տանենք։ Հա։ Հա։ Բայց ինչ գնանոց 100 դոլարանոց ցերիկ է։ Դե լավ 50 կվեգալենք մի այ քեզ։ Դու նաշենա ամոթ է։ Հա, յանի 100-ը ամոթ, հա։ Դե ինչի ամոթ է։ Ամսամիշտ 15-ը տենց հարսանիք են գրավիրվում։ Հլը դու պատկերացու ամեն մեկին 100 դոլարանոց մատանի ես տանում, ինչքանանում 1500 դոլար, չէ։ Նշանակում ամենք այդ ամսվա մեջ 1500 դոլար ուղակի կորցնում ենք։ Այ աղջիկ ջան, այն ժամանակ, որ ես փող չունեի, ոչ մեկ ինձ հարսանիքի չեր հրավիրում։ Հենց արդեն Արևշատյանը փողատեր դարձավ, սկսեցին հարսանիքի հրավերները շատանալ։ Այս հրավերն եմ ես ժայնանում։ Վրան, ինչքան տարածդ նվերը լավը լինի, այնքան քո պրեստիժի հարցն է։ Ոչ, սուս։ Եթե պրեստիժի հետևից ընկնենք, նշանակում է ամեն մի հրավիրողի պիտի մի հատ վիլա նվիրենք։ Որ ասեմ, սեղ ընդեղ մի նստեք էլ, բերաներսից բացեք, սկսեք խնդալ։ Այլ որտեղ նստեք, սկսեք լացլնել, ասեք փող չունենք, մեր պապայի գործերը լավ չեն, վրամս առավոտից իրիկուն աշխատում է, վրամս ծերը ծերին հազիվ է հասցնում, այսպես բաների մասին սկսեք խոսալ։ Հա, բա, մենք էլ տենց ասենք են խեղճերն էլ, որ մի կերպ են ապրում։ Այ աղջիկ ջան, այտենց ասողները, որ ասում մի կերպ ենք ապրում, մեզնից ավելի լավ են ապրում։ Թող են փչում մեր աչքին։ Լսի, մարդ կա օրը հազիվ 2000 դրամ աշխատում, դրանը ո՞նց ապրի։ Հա, մարդ էլ կա ընդհանրապես չի աշխատում, հիմա ո՞վ է լավ ապրում, այդ 2000 դրամ ստացողը, թե չստացողը, ասա։ Են ուրեն օֆիսից դուս եմ գալիս, մի հատ տատիկը մոտեցել ձեռներս է պաչում։ Արևշատյան ջան, ջանիկ մեռնեմ, խնդրում եմ, ցավը տանեմ, բալեկիդ ղուրբան, ինձ մի քանի ման այդ փոխտուր գրան պանիր ուտեմ, 2 տարի կլի պանիր չեմ կերել։ Դասում այ մայրիկ ջան, այ ցավը տանեմ, մենք երբ ամեն օր պանիր ենք ուտում, դրա մեջ ի՞նչ կա։ Դու զզվակու հոգրանքեր այդ պանիրի տեսականիներից։ Ասում այ մայրիկ, ախր կյանքը ավելի հետաքրքիր բաներ ունի, փոխանակ մտածեք ես կյանքը ոնց լավացնենք, ոնց շենացնենք, ոնց ենց անենք, որ մի քիչ ավելի հետաքրքիր ասնի կյանքը, նստեմ մտածում ենք պանիր ուտելու մասին։ Է, Մարգարիտա, արժեքն ազրպվել է ամեն ինչ, սա նույթակար են մտածում։ Համեխո։ Այդեսնյակ, հասի քանի ինչ չեն որդել։ Գարբիտին ասա հասցենք, ասի շուտ էր արի։ Արա, ես ինչ էր հետո, Սարա։ Վայ, ինչ էր ասում։ Ասում են ատեսնյակ շուտ հասի մորթում են, արա այդ լրագրողներ չնեն մագարը, խայտարակ կնենք, արա, լսպասի մի րոպե։ Ալո։ Հիմա իրար սիրում եք, հա։ Հա։ Մխոնն են ցապոխվել, իր չես պատկերացնում։ Բայց ո՞նց եղավ։ Ես չգիտեմ ոնց աղավ, բայց այն, որ մխոնից սիրում էր, ես այդ միշտ էլ գիտեի։ Այ, ես էլ գիտեի, ուղղակի չէի մտածում, որ կարող է իր ընկերներից մի օր հրաժարվի։ Ընկերներից հիմա էլ չի կարողանում հրաժարվի։ Բայց դե որ ընկերները իմանան, որ իմ հետ է, իրանք էլ մխոյա չեն շփվի։ Այդ ժամանակ մխոս մի քիչ մեղք կլինի, բայց դե ոչինչ, դժվարությունները տղամարդու համար է։ Իսկ ասել է, որ քեզ սիրում է։ Չէ, դա չի ասել, բայց ես ու գիտեմ, որ ինքը մեռնում է իմ համար, ոնց որ որ ես։ Շատ, շատ, շատ ուրախ եմ քո համար։ Այր, չի ասել երբ է գալու։ Չէ, անբան չի ասել։ Միչև չտանամ, չեմ գնալու։ Դե դուք մեղ չի գրը, մեղ չի դուք։ Ուզում էի ճայլ կյանքներս խորտակենք մխով։ Հրանցի, բերերեք առաջիկից թողել եք երկու ռմբարկուների, բերան ու թողե գնացի։ Բա այդի իղավ ընգերությունները, բա ես ադենց եմ եղե ձեր հանդեպարը։ Հելը վտանգը փոցանքը ձեզ չմոտիկցած, ես արդեն ձեր կողքն եմ եղերը։ Դաշի իրան ասել եմ ուր ապազդանի տա, որ ես կամ հասնեմ, արա։ Իս դուք համի ինչ թողե գնացել եք, երկու սոված գայլեր, որ հարձակվեն միատ պուջուր չալաղաջի վրա, ինչ կմնա այն չալաղաջի ձարը։ Մխո, դու գիտես, որ ես քո համար ամեն ինչ էլ պատրաստ եմ։ Ես քո համար կարամ մի ցելիոր քաբաբ չուտեմ, ապե։ Ես քո համար կարամ մի ցելիոր ավտո չքշեմ։ Ես քո կողքին եմ միշտ, ապե։ Էսքանը, ապե, լտում երկու բանը ես ասեմ։ Հələ մի ոպես սմբուլիկն էլ է ուզում երկու բան ասի։ Մխո ջան, քեզ մաղթում եմ համբերություն լիքը։
Կանաս ճանապար, աղբեր ջան, կապույտ երկինք, ընկեր ջան, էլ ինչ ասեմ, մեռնեմ սրտիդ, ամենը լավն ու բարին քեզ, ցավը տանեմ, ողջ էլի, պաչում եմ. Ապեր ես էլ եմ միանում Սմբուլիկի բարեմ աղթանքներին, ինչքան որ պակասացրինք աղբերս, վեց այդքան թող ավելանա քո գրպաններում. Իղը վատենյակ, գույնք. Տեսնյակ ինչ էլ էր։ Հեսա հասա բայ։ Շուտ էր էլի, շուտ էր է։ Բարև ձեզ, հիա, Մարին է։ Վրամ։ Մարին է, այ։ Բայ, ես կո ծավը տանել։ Բայ, Մարին է, չա, Մարին է։ Մեր ռուսական դպրոցի Մարինենա, վի վադոր պատաժից է, յաշաս պրիդո։ Արին ես Արիշատյան ջան, տենց են, չեք ես իմ ասում։ Հա, ինձ տենց են ասում, նենց են ասում, պատաժի վադոր, հարա, հիա։ Այ, Մարին է ջան, բա ես տղեսուրա ծավը տանեմ։ Այդ քո տղենա։ Բա իմ տղենա, բա ում տղենա, ինչի հեջ նման, չի։ Ես էլ ասում եմ, ես ինչ ծանոթ ա դեմքը, ինչ որ սենց հարազատ բան կար մեջը, Վրամ ջան։ Այ, Մարին ջան, Մարին ջան, այ, հատի։ Երա, դիսեր ջան եք ես։ Ո՞ ես քո ջանի մեր, ջան, բա պետի գայի, բա ինչ կանի, հա, ոնց ես, նորմալ ես։ Մեր դասացի Մարինենա, հիշում ես որ մի օր բիսերկին քերպես նավորած մի Մարին է, Մարին է, Մարին է, այ ինքնա, հիշում ես աղբեր ես, չեմ հիշում, ասպա չեմ հիշում, այ դրա, այդ բիսերկ ուրած են, այդ մի խոսքով, չի հիշում, դե տղայա, ոչի չկմեն ձրանք հիչի, ես ինչ լավ բան արեց իր եկար, Հայկուշն ենգա մեր տանը, մեր Հայկուշը, չէ լուրջ ես ասում այաղջի, արի տես զալում ա, Բխոջան, դեկեմ, կեր գնամ միատ Հայկուշին է, տես, Հայկուշը կարգին արջիկա։ Տեսնեք ջան, լավ այլի ես դսում կսպասեմ, դու տես ինչ ես անեմ։ Լավ, դու դուսը սպասի, ես միատ Հայկուշին, վրախ դերամ կամ, լավ այլ, լավ այլ աղբեր ես։ Հիա, Բխոջան, արայց իշ պործանքների պետ ես ընգե ծավտ տանեմ։ Արա, համ Մխոջան, այդ ծավը տանեմ, ես գիտեմ, թե մենակ մեր գործն ասենց, դու մի ասի չէ էլի։ Մենևանդ քունը, չէ։ Հա, տեսնյակ։ Այդ համ Մխո, շուտ ասի, քանի ինձ տեղ չեմ մորդի, այդ համ։ Ես եմ մգույին ուղարկում եմ։ Վրամ։ Այդ համ շուտ արա։ Այս հա ձեր շենքը։ Հա, կգաս վարև։ Չէ, մերսի։ Քեզ մերսի, շատ հաճելի էր քո հետ զրուցել եմ։ Նմանապես։ Ջան, ոչինչ, որ քեզ մեկ-մեկ զանգեմ։ Ոչինչ։ Դե պակա։ Հաջողություն։ Հմբր ջան, մելի նոպ էտ բրնել, ապեր։ Ինչի ծավոտ տանել։ Բա, յանամ, ես ինչ էր նշանակում ես ամեն ինչ է, որ։ Լավ աշիկ է, չէ։ Հրա, համբարձում ջան, արդեն ժղայն աստում ես, գիտես։ Երդ սրանից հետո տես բաներ չտենամ, հմբում, եղավ, որպիսի էտ աղջկաներ չնեղացնենք, ասով, որ ես զբաղված տղա եմ, եղավ, հմբում։ Այդ ղա, բաբշե ես չեմ հասկանում, ինչ գործ ունեի դու դրանց հետ, ըն չէիր գնացել դու դրանց տուն։ Դու ինձ շատ գիտեմ այ տեսնյակ ջան, ես խուճուճ պատմության պատճառով հայտնվեցի դեր։ Այդ դու հասկանում ես, որ ես շուտ չհասնեի, դրա քո խուճուճներից ոչ մի բան չեն թողել, հասկանում ես դա այդ դա։ Հա, գիտեմ, տեսնյակ, ինչ ասեմ։ Բայց Հայկուշ, Հայկուշ, արա, արա խմել էր ու հիշել էր, թե ոնց էի ես դպրոցում իրա մազերը քաշում։ Բայց մարդ, քաշում էի երեխա այն ժամանակ, բան չէի հասկանում։ Ուզում են էս Սուրբ Վրամին լուսավոր ուղուց շեղեն։ Իա, էս ինչ մտնոր դատիրում, արա։ Հայ քեզ բան։
Ունենց եմ սովորեք ես յան։ Չգիտեմ ինչ եմ անելու։ Քեսը։ Ես էլ չգիտեմ ինչ եմ անելու։ Բա, օտպուսկը տենց բանա։ Որոդի ադդխայր, ծրվում ես, բայց այդ գնալը ավելի դժվար է հետ օրնում։ Դա, բրատան։ Դարի, ուր ես։ Քաղաքում, բրատ, ինչի։ Քաղաքում։ Իսկ չես ուզեք աս բանակում։ Ինչի։ Քսեմ չես ուզե տեղափոխվիս մեր սերիալ։ Ինչ սերիալ, մինաս։ Այդտեղ դե գաս չաստ էլի է։ Դե հա, էլի կգամ, բրատ։ Հեսա օտպուսս վերջացնեմ կգամ։ Իսկ մի ավելի լուրջ ճապ։ Եկուսվանից տագնապները կսկսվին։ Սաղս պիտի մասնակցենք այդ տագնապներին, դե հա մի օղուր օտպուսի մեջ է սաղին կանչել են։ Ես էլ սածս ո՞րն է, քանի սամոն քաղաք է։ Բաները իրա դարի։ Էսօր Ապ կամ այսօր կուկա Սամուել կամ հետո քու կոդովը։ Вообще բդի առավոտ 6-ի չաստենից, նայ կռաս հասցնես։ Մտա դու причём, մեզ խեն կանչում։ Հավակյանի մարդ է, ցոքսե պալկա բույ տագնապ է, սաղից կանչել են։ Ես ամի Սամուին կսեմ, քեզի կզանգե, իրա այդ նորմալ պայմանավորի կելնի կուկա, դավայ։ Զանգի, զանգի կարելի։ Արա չհասկացա, ինչ ես ինձ խառնում քո հումորների մեջ։ Մարդը չի հասկացել։ Դու իմ հումորներից գլխավոր հերոս։ Մինաս, բայց քո այդ համ շատ ուրախա, համ ահավոր լարված։ Վախենասքի վերջում սա քախի ջարդերի չէ։ Մինես դի զանգի, կարիգին այդ մարդը քեզի կսպասի։ Որը զանգեմ, ի՞նչ ասեմ։ Ինչ որ ասեցի։ Յա, մի կամանձիրի փեսեն է սախկու ձեռը դին։ Նայ, սկսման երբերս ուտել է։ Ու դերմայնանակը գիտես ինչ օֆիցերսկի գազերկեն է, մերասելոսի, գրաժդանսկի կյանքի դոնք չեն ասնի։ Գազեր մազեր անում սամուն։ Նեսիշ խոսաս, գասնձի տեսիս օրը սոր չի ապճար, քսե ճիշտ է, ընկերություն, ընկերություն, բայց ինձ չասնի մեջնոք տեսիս, բդի չես տաս։ Բայց լավ միտ տվեցիր, սրանից հետո տենց եմ անելու։ Ենոն են ձի տարելը կամանձիրի մոտ։ Հա՞։ Բե, մտես էլ աներ հայրիկ։ Մինասին բերել եմ, ճիշտ է, ինքը ճիշտ է, բայց թե բանը մենեն գլխին սարկենք աշխատավարձի սպայենք։ Ախպեր չի լինի, ես թողեմ գնամ, դուք ձեր համար ուրախանաք։ Ուր էր տաս, ապ ջան, դու ուր էր տաս, մենք ուրախանալու դեմա չենք ունե։ Նստել է, զանգի։ Զելո։ Բայց ինչի են տենց անում։ Так уж получилось, Ян. Цараем им всё же. Մի գնա էլի։ Ինչ կլինի մինոսին ասա, իբր քեզ չեն գտել։ Ինչ հա տենց չի լինում։ Հնարավոր չի։ Так не получится, Ян. Գերջան, բրծունես ծերիթը ջուր բերելի։ Ահա, համբրծում։ Ապեր, օ գործի վրա չէիր։ Ինչ գործարա։ Դե շոպլիկության վրա էլի։ Որո՞ն։ Ինչ ես ուզում դու, ինչ ես իմ ներվերը ուտում, հե՞, բանոն ես ասելու ասա, չէ ապեր, ներվերս մի կեր։ Ապեր, գարիկն ա գնում։ Ոնց, դրա օրպուսկը պրծավ, հա։ Հա, գնում ենք ճանապարհ ենք։ Հեսա կգանք, լավ ապեր։ Արա էլ քաչալի օրպուսկը պրծել ա։ Հա, արա էլի գնանք սիրուն ձևերով դրան ուղարկենք, չաս ես դրան։ Բայց մեզ լավ էլ կամեր, չէ՞ գակ։ Սմոլը չէ էլի, համո ջան, չի ասի ապեր, տղերքը հազվեն ծերը ծերին հասցնում։ Մի բան անեմ, ես իրան ծոքրեմ։ Չէ, ապեր, թողես մենակ քամեն ու քամեն, քամեն ու քամեն։ Գակ, բայց սկսել ես ոնց որ արևշրացանի նման խոսալ, հա։ Բայ Համլետ, ի՞նչ տենում են էլ սովորում ենք, ապեր ջան։ Դավա ինքը առաջ։ Ян Ян, я хочу переодеться. Спасай, Слав. Угу. Я, Гарик, че? Из гену мэс артин? А, брат, гену мэ, валван из тагнапнэр из ксвэлэн, болорин канчэлэн. Бэх, мурэ спайцарарэ варэ, синчэлэ варэ. Միա դիրերի չասենք մի կտոր խորոված ուտենք, մի բաժակ բան խմենք արաս, ես բանքը ները, ինչքան ժամանակ ունես։ Դե, ոչ Սամոյի զանգին եմ սպասում, քաղաքում է ինքը պիտի տանի։ Դե, ֆորմետ քցի վրա թե շուտ երեգի մեջ տենանք ինչ ենք կարում կազմակերպենք, սպասում եմ։ Ախպեր, մեր մոտ սաղ-սաղ 3000 դրամ փողա։ Իմ մոտ էլ 2000 կա։ Մա կոմոդ իշքան, Իմա թող դրամա, այդ դրանով է պտի տուն է դա։
Ախպեր, դու ես հելի դատար գրպանով եք է, հը? Դատար գրպանով, բայց մեծ սրտով։ Բայց սիրտդ մեր ինչին ա պետք համբարձում։ Ո՞յ։ Համլետ ջան, ասում եմ, Արևշատյանը վերևն ա, գիտես, ուզում ես գնամ քիչ քսմսվի ապեր։ Որը չտանեմ դուրս մտած սրան լղկեմ։ Որը շատ է սրան լեզուն երկար է, համո ջոգում ես։ Տղենիկ, բներիկ, փոխարկի գցեք իրար, մի քիչ ես վրա կգամ։ Տանենք հյուրասիրենք մեր գարիկին, հաց մաց ուտի, խմցնենք, բանանենք, ճամփենք հետը։ Մոխո ջան, մեռնեմ ես քո կյանքին, մորներիս փողը քիչ է, ցավը տանեմ։ Քիչ է, շատ է ցրեք արա։ Ընկերներ, շունեք զանգեք ասեք բերիները, զանգեք լացեք, լացելուց լավ եք։ Կամ էլ կարան քսմսվեն, դրանից էլ են լավ։ Էդ լավ դի հմբու է։ Հապեր, բայց իմի ջայլոց հերախոսով են լավ քսմսվում, գիտես։ Հապեր, մի հատ զանգի քլ հերախոսով քսմսվենք, թող մեր մխո աղբերը լսի։ Էդ լավ հմբու է։ Էրե, դուրու լավ հիշերը։ Ինքնանիքինը չի ստերի հասատրին այդտեղի իշխանդիմ տվերը։ Հապեր, հասատրինը չկար, դու էլ ասացիր մեր օբյեկտում պետք չկա բառը չլնի, չէ՞։ Դու էրե, ես էդի սպեցիֆիկ ուտելիքների վրով եմ ասի, այ դուրու մերը։ Իշխանը ով չգիտի, որ իշխանը ով չի ճանաչում։ Կամն չեք դու քմիստերը, ձեր գործը բրձել է։ Դե ասին կան գարիկին ճամփեն գնանք։ Տենի շուգիլի կաֆեի տինոջ հետ եք ծավալի ինչ ուզեք կնեք, արա։ Ինա եկամ։ Ահա, դե բաները գնացեք։ Ուր գնանք մխո։ Տղանյակները կասեն քեզ հեսա, Գարիկ ջան։ Ну, вообще-то я хотел с Яной побыть, մխո։ Բայց ասում զանգել են։ Չէ։ Դե բգնացեք մի կտոր հաց գրեք, հետո հին զանգից կպոկվես։ Եննան է քուիդ գլի, մի մտածի։ Մախո, բայց դրամատրություն վաբշա չունեմ ես հաց ուտելու։ Էլ դու գիտես իրենք ունեն այ Գարիկ ջան։ Էդի դրամատրության բան չի, էդի պետք է ուտվի օրգանիզմի պահանջն է։ Ավերջը բերիք ջոս էլի։ Հա, բեր հիմա սեփականատերը փոխվել է։ Հա։ Հա, թույլ տեղ ախպեր։ Դե քելը չեն կանի։ Հա, քելը։ Արի արդիկ ջան, դարել ես քաղաքավարության զոհերի ձո։ Դա ի՞նչ անե ախպեր։ Աղջիկը ու՞ չի հանրում լարը։ Սիրել ես ձեզ ստավը։ Դու լավ դրան ի՞նչ տեղ է լավ աղջիկը։ Ո՞վ ասես հետ է եղավ։ Ախպեր, դե հիմա ես չեմ կարում չորեմ։ Մարդը եկավ նստեց, կիսվեց, աղագին պատմեց իր կյանքից, ես էլ լսեցի։ Դա ի՞նչ անե։ Արի, ես բամի, այդամ շակեր մենեմ էլ։ Բարի ջբե ես ուզեմ եադեմ ես բեմից երկես։ Չէ։ Նենց ասում ոնց որ չի երկում։ Ասուս։ Մելո, եթե այդ հենց հիմա զայթուն չտեմ, ես կմեռնեմ։ Ամի չեմ կրնասուս, գալուց էլ սկսեմ։ Բայց ժամին ես խանութ իջնեմ։ Թամո կագոն տունը չէ։ Չէ, բեր էլի, մեռնում եմ։ Շուտ արա։ Ախպեր, մեկ էս ժամից կգամ էլի ես։ Եվ եր ապճան, ուվետ ներելի է, հասկնանք, ինչ որ պետք է, հասցրա արդը։ Մինաս, զանգի գարիկին ասա, որ կատակա եղել, մի հետ տղեն ֆորմենակ է, նստի ինձ ասպասում։ Ասին արդը մխոյ ճշտենք ինչ ընտասկի մեջ է։ Ուր ասա, կապ։ Գնացին իմ օբեկտ հաց գիտենք, այ ախպեր, գիտենք, դու խառը չեն իսով են։ Դավայ ապճան, լավ։ Դավայ Մինաս ջան։ Նպատակիդ հասար։ Հա, միջոցը։ Միջոց չեմ չեն հասկնա, այդ մարդի կարգին կճանջեն, բդի հիշեն։
Թոնեց էլ դեմնես նստե, ոնց որ դու ես ստանալու։ Բա ով է ստանալու։ Տղեկ, իմ մոտ կա, ես կստանամ։ Ոչ է, այ Գարիկ ջան, դու զինվոր տղես, դու որտեից ստանաս։ Ըրախակ, ես կստանամ։ Թոյանա ջան, դու էլ զինվորի ընկերուհի ես, բա դու որտեից ստանաս։ Քաջիկը կստանա։ Համինաս, ուր ես? Բրատ, տղեկի հետ եմ, գնում ենք Մխոյի սրճարան։ Սամոյի զանգին եմ սպասում, հենց զանգես դուրս կգամ։ Հա, խորմով եմ։ Դե գնացեք Գարիկը, Սամոյի զանգին եմ մի սպասի, ոչ տակնապ կա, ոչ… Աղբեր ջան, Վարվանից իմ կինը ամբողջությամբ գտնվել է իմ տիրապետության տակ։ Չես կարա ասես։ Ինչի՞ չեմ կարա ասեմ։ Քեզ պապան ինչ-որ բան է ասել։ Շամպայն էլ կդնենք ստեղ։ Ի՞նչ շամպայն։ Բա հարսիկին բերում ես տուն մի հատ շամպայն չխոմ եք միասին։ Հա, բա չէ գալու։ Գանք մոմ բռնենք։ Մի աննորմալություն պետք է աներ, գիտես։ Այս լուսը ինչ է սենց ուժեղ բերել։ Ոչինչ, ոչինչ, դու շարունակի։ Դե ասա էլի։ Դե հուզված ա, ես էլ որ Կարինեի սեր բացատրում, ես էլ էի հուզված։ Դե ասա։ Սուլ ես ես։ Ու այսօր ինքը մտադիր ա իրա ու Անուշիկի հարաբերությունների մասին կարբիտենց ասի։ Հա։ Հա, իրիկնը Սաղին ասել է, որ հավաքվենք արբիտենց տանը։